Ինձ շատ մտահոգում են այս կրակոցները, որոնք որոշակի ուղղակի կապ կա այս ամեն ինչի հետ։ Մի կողմից Միացյալ Նահանգները զգուշացնում են, որ Ադրբեջանը պատրաստում է շատ լուրջ գործողություններ մեր դեմ։ Լավրովը գալիս է Հայաստան այցով, խոսում է նրա մասին, որ ինքը Ռուսաստանը շարունակելու է պաշտպանել եւ նաեւ իր Եռաբլուր, ասում եմ Եռաբլուր, Ծիծեռնակաբերդ այցի ժամանակ շատ խորհրդանշական էր, որ իրան նկարում են ուրեմն Արարատ լեռան ֆոնի վրա, սա ցուցիչ է եւ Թուրքիային եւ Ադրբեջանին եւ սրանց, որովհետեւ սրանք թուրք-ադրբեջանական դաշնակիցներ են։ Ռուսաստանը դա գիտի։ Եվ Լավրովը շատ շատ կարճ բացատրեց, շատ հանգիստ բացատրեց, որ չեք կարա, որովհետեւ իրանց Ռուսաստանին դա